Հայկարություն, խնդրեմ պարոնարի։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, Սույն որոշման նախագծով առաջարկում է 50 միլիոն դրամ տրամադրել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը, տարվա 10 լավագույն մարզիկների մրցույթի արդյունքում հաղթած 10 լավագույն մարզիկներին պարգևատրելու համար։ Պարոն վարչապետ, մրցույթը անցկացվել է նախորդ տարի, այս մրցույթի հաղթողների համար նախկինում ըստեղության խրախուսման միջոցներ հատկացված չեն եղել և համատեղ քննարկման արդյունքում որոշում կայացվեց, որ մենք տարվա 10 լավագույն մարզիկներին խրախուսենք յուրաքանչյուրին 5-ական միլիոն դրամով, սա շատ հստակ ուղերձ է ոլորտին, պրոֆեսիոնալ սպորտի ոլորտին, հատկապես օլիմպիական տարում, որ պետությունը մեծ ուշադրություն է դարձնում ուրեմն մարզական արդյունքներին, խրախուսում են ջանքերը, որոնք մարզիկները ներդնում են տարվա ընթացքում համապատասխան արդյունքների հասնելու համար, և այսուհետ արդեն մենք հաջորդ տարիներին սահմանել ենք, որ յուրաքանչյուր տարի մենք այս գումարը ունենալու ենք բյուջեում և տարվա արդյունքներով 10 լավագույններին պարգևատրելու ենք։ Ես կուզեմ ասել, որ այդ պարգևատրվողների ցանկում են Արթուր Ալեքսանյանը, հունահռոմեական ըմբշամարտից, Ռուբեն Ալեքսանյանը, ծանրամարտ, Արթուր Ավետիսյանը, մարմնամարզություն, Հովանես Բաչկովը, բռնցքամարտ, Սլավիկ Գասպարյանը, հունահռոմեական ըմբշամարտ, Տիգրան Կիրակոսյանը, սամբո, Արսեն Հարությունյանը, ազատ ոճի ըմբշամարտ, Սիմոն Մարտիրոսյանը, ծանրամարտ, Գոր Մինասյանը, ծանրամարտ և Հակոբ Մկրտչյանը, ծանրամարտ։ Պարգևատրումը տեղի կունենա Վաղը, ուրեմն Բաղրամյան 26-ում, ուզում եմ նաև տեղեկացնել պարոն վարչապետ, որ սա ոլորտի խրախուսման միակ միջոց չէ, մենք ավանդաբար ունեցել ենք օլիմպիական խաղերի հաղթողների, աշխարհի չեմպիոնների հաղթողների, Եվրոպայի առաջության հաղթողների և Եվրոպական խաղերի հաղթողների խրախուսելու միջոցներ։ Այս տարի սպասում ենք շատ հաճելի այս ծախսերին, մեր օլիմպիական մարզիկները, երբ օլիմպիական խաղերի մասնակիցները արդյունքները վերջով գան, օլիմպիական խաղերի առաջին տեղը զբաղեցնողը կստանա 20 միլիոն դրամ, երկրորդ տեղը 15 միլիոն դրամ և երրորդ տեղը 10 միլիոն դրամ։ Պարոն վարչապետ, ուզում եմ նաև տեղեկացնել, որ արդեն այս տարի ուրեմն այս մարզիկներին տրվող իրենց ամենամսյա և մինչև կյանքի վերջ տրվող թոշակի չափը կավելանա, մասնավորապես ուրեմն աշխարհի չեմպիոնների համար այդ թիվը կդառնա ներկայիս 55,000-ի փոխարեն 100,000 դրամ, օլիմպիական չեմպիոնների նույնպես կկրկնապատկվի և 200,000 դրամ կդառնա։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, միշտ բուն հարցի քննարկման անցնելը ինձ հետաքրքիր է, Սիմոն Մարտիրոսյանի օլիմպիական մեդալի հետ կապված հարցը ճշգրտվեց վերջնական, թե դեռևս պաշտոնապես չի ճշգրտվի։ Պարոն վարչապետ, մենք սպասում ենք, ամեն օր մենք կապի մեջ ենք նաև ֆեդերացիայի հետ, կան գործընթացներ, մենք հետևում ենք այդ գործընթացներին, այս պահին չենք ցանկանա որևէ արձանագրում անենք, մինչև միջազգային համապատասխանությունները որոշում չկայացնեն։ Ներողություն եմ խնդրում։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ասել, որ մեր քաղաքական դիրքորոշումն այն է, որ կառավարությունը սպորտի նկատմամբ ընկալում է և վերաբերմունքը պետք է փոխի, և սպորտը մեզ համար ունի ռազմավարական նշանակություն կրկին, և ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել այն փաստի վրա, որ Հայաստանի Հանրապետության զարգացման մինչև 2050 թվականի զարգացման ռազմավարության նախագծի մեջ ես առաջարկել եմ, որ կետ ֆիքսենք, որ Հայաստանի Հանրապետությունը մինչև 2050 թվականը պետք է ունենա առնվազն 25 օլիմպիական մեդալ, նվաճի շախմատի աշխարհի անհատական չեմպիոնի կոչումը և ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը մինչև 2050 թվականը պետք է դառնա աշխարհի և կամ Եվրոպայի առաջնության մրցանակակիր։ Գիտեք, սա այս առաջարկների վերաբերյալ ես ուզում եմ ասել, որ սա ոչ միայն տնտեսական, ոչ միայն քաղաքական, ոչ միայն սոցիալ-հոգեբանական, այլև տնտեսական հարց է, և երբ որ ես այդպիսի պնդումներ եմ անում, շատերը դա կասկածի տակ են դնում,
մի քանի օր առաջ ես հերոստատեսությամբ դիտում էի Արադ 73-ի մասին մի հաղորդում, երբ որ Արադը դարձավ ընդհանրապես Արադի այդ հաղթական շրջանի մասին մի հերոստատեսային ֆիլմ, եւ այնտեղ հետաքրքիր մի վկայության ականատես եղա։ Խորթային Հայաստանի ղեկավար Կարեն Դեմիրճյանը մի քննարկման եւ խորհրդակցության ժամանակ ասել է, որ այն օրը, երբ Արարատը հաղթում է, հաջորդ օրը երկրում, երկրի գործարաններում արտադրողականության ծավալը մեծանում է։ Այսինքն այս երկու փաստը ունեն իրար հետ ուղիղ կապ։ Մենք անընդհատ խոսում ենք աշխատանքի արտադրողականության աճի մասին, եւ իհարկե այստեղ կա կրթական կոմպոնենտ, այստեղ կա հմտության կոմպոնենտ, բայց այստեղ կա նաև հոգեբանության եւ տրամադրության կոմպոնենտ, եւ կարծում եմ այդ մի վկայությունը, որ Արադ 73-ի հաղթանակները նպաստել են արտադրության ծավալների աճին, համեմատ դեպս գուցե արժե դաստուգել, փաստացի այդպես է թե չէ, բայց կա վկայություն, որ Կարեն Դեմիրճյանը այդ մասին մի քանի անգամ արտահայտվել է, այնպես որ այո, կառավարությունը չի կարող սպորտը չդիտարկել ընդհանուր երկրի ռազմավարության եւ երկրի զարգացման քաղաքականության համատեքստում, եւ այո, այս որոշումը մենք կայացրել ենք, եւ սա ոչ թե մեկ անգամվա որոշում են, այլ սա երկարաժամկետ ռազմավարական որոշում է, եւ մենք այս ճանապարհով շարժվելու ենք, եւ մեր օլիմպիական հավաքականին աջակցելու ենք ամեն ինչով, ես սպորտին, որովհետեւ այդ Միչայլոց ասեմ, եկեք հաշվենք, այդ ցավոք սրտի շատ հաշվարկներ կան, որ մենք ի վիճակի չենք անել դեռևս, բայց ես հույս ունեմ, որ ժամանակի մեթոդաբանություններ կմշակեն։ Օլիմպիական չեմպիոն լինելը տուրիստների հոսքը ինչքան ավելացնում դեպի երկիր, արտահանում, այսինքն երկրի իմիջի մասին խոսք ունենք։ Այսինքն երբ որ մենք ասում ենք, որ ենթադրենք Մուդիսի ռեյտինգում կամ Ֆիչի ռեյտինգում միավորը երկրին ինչ-որ բան է տալիս, դա բոլոր ռեյտինգներում, այդ թվում մարզական ռեյտինգներ, որովհետև դա վկայում է երկրում խորքային, բովանդակային ինչա կատարվում։ Չկա այդպիսի մի երկիր, որ տնտեսությունը դինամիկ չի զարգանում ու ինքը ունի էական եւ տեսանելի հաջողություններ սպորտի բնագավառում։ Այդպիսի բան ուղղակի չի կարող լինել։ Տնտեսության զարգացումը պետք է բերի սպորտի զարգացումը, սպորտի զարգացումը ամենալավ վակմուսն է, նշանն է, որ երկրում տնտեսությունը զարգանում է։ Իսկ թե մեր երկրում տնտեսությունը անցած տարի ոնց է զարգացել, 15 րոպեից կիմանանք, որովհետև տնտեսական աճի ցուցանիշը, համախառը ներքին արդյունքի ցուցանիշը պետք է հրապարակվի ժամը 12-ին, եւ պետք է խոստովանել, որ ոչ մեկ մինչև այս պահը չգիտի, կամ էլ պարոն Մնացականյանը գիտի, բայց մեզ չի ասում, որ տրամադրությունները շատ չբարձրանա։ Շատ լավ հարցեր, խնդրեմ։ Չկան հարցեր։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ,